հեռախոսներ եւ սառնարաններ, հեռուստացույցներ եւ սրճակներ։ Ողջույն, այսօր բարձրացնենք, թե որքան գումար են ծախսում պետական մարմինները էլեկտրատեխնիկայի եւ կենցաղային սարքավորումների վրա։ 2011 թվականի սեպտեմբերից 2012 թվականի օգոստոս նկատ ժամանակահատվածում մշակույթի նախարարության մշակութային ծրագրերի իրականացման գրասենյակը ձեռք է բերել 1 սրճեր, 1 միկրոալիքային վառարան, 1 թվային տեսախցիկ եւ 3 հեռուստացույց, յուրաքանչյուրը 270,000 դրամ արժողությամբ։ Հեռուստացույցների կարիք ունեցել է նաեւ պետ եկամուտների կոմիտեն։ Նախորդ դեկտեմբերին ՊԵԿ-ը ձեռք է բերել 14 հեռուստացույց, 1 հատի համար վճարելով 295,000-ից 530,000 դրամ։ 1 տարվա կտրվածքով պետական մարմինները ձեռք են բերել 96 հեռուստացույց, որոնց ընդհանուր արժեքը կազմել է 12.5 միլիոն դրամ, ինչպես նաև 117 սառնարան 30 միլիոն դրամ ընդհանուր արժեքով։ Մշակութային ծրագրերի իրականացման գրասենյակը ձեռք է բերել 302,000 դրամանոց սառնարան, իսկ պետական պահպանության ծառայությունը ձեռք է բերել 2 մոխրագույն Հիտաչի սառնարան, մեկը 250,000, մյուսը 350,000 դրամով։ Նշված ժամանակահատվածում պետական մարմինները ձեռք են բերել նաև 197 օթերակիչ, վճարելով 44 միլիոն դրամ։ Ընդհանուր առմամբ պետական մարմինները 1 տարվա կտրվածքով էլեկտրատեխնիկայի եւ կենցաղային սարքավորումների ձեռքբերման համար վճարել են 142.5 միլիոն դրամ։ Համեմատության համար նշեմ, որ Երևանի 2013 թվականի բյուջեով արտադրոցական դաստիարակության, երաժշտական եւ արվեստի դպրոցներում ազգային, թողային եւ լարային նվագարանների ձեռքբերման վրա նախատեսված է ծախսել մոտ 120 միլիոն դրամ։ Հաջորդ շաբաթ կերպին պարզելու ենք, թե ինչպես են ծախսում ծովը պանի թողերը։